Սիրելիներ, ողջույն։ Իմ շատ սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին։ Շատերի խնդրանքով, քանի որ հարցերը շատ էին այս թեմայով, որոշեցի առանձին տեսանյութանել, պատրաստելու ենք դասական բիսկվիտ, ոչ թե կացայի մեջ, այլ ջեռոցում, որովհետև շատ էին հարցերը, ինչպես անենք, որ չնստի, ինչպես անենք, որ լավ ստացվի, որովհետև ջեռոցում լավ չի ստացվում եւ այլն եւ այլն։ Հիմա այսօր միասին կպատրաստենք ու ես ձեզ կասեմ ինչպես անել։ Նախ առաջինը, ձուն պետք է լինի սենյակային ջերմաստիճանի, ոչ թե սառնարանից։ Իհարկե ոչ մի խնդիր չկա, կարող եք օգտագործել նաև սառնարանինը, բայց սենյակային ջերմաստիճանին ճիշտ է, մի քիչ ուշ է փրփրում, լավ ծավալով բարձրանում հարելուց, բայց ավելի կայուն տեսք է ունենում եւ մեր բիսկվիտը լավ է ստացվում։ Դա շատ կարեւոր պայման է։ Ու հետո շատերին թվում է, որ հենց ձուն լավ սպիտակեց, ուրեմն բավական է, ոչ մի անարեք, մի քիչ էլ հարեք, որպեսզի ավելի լավ ստացվի։ Եվ այս անգամ պատրաստում ենք ոչ թե սպիտակուսն ու դեղնուցը առանձնացնելով, այլ հենց միանգամից ենք պատրաստելու։ Այ կտեսնեք, որ լավ է ստացվելու։ Հիմա սիրելիներս, աղը եւ ձուն։ Միանգամից լցնում ենք հարիչի։ Այ 7 ձուն օգտագործելու սիրելիներս, մոռացա ասեմ, տեսեք 7 ձուն օգտագործում։ Եվ մի քիչ աղ։ Աղը կայունության դեր է խաղում, որովհետև գիտեմ, հարցնելու եք, թե աղը ինչ դեր է խաղում։ Շաքարավազը հիմա չենք լցնելու, շաքարավազը քիչ-քիչ ենք ավելացնելու։ Հիմա գնում ենք հարենք։ Սկզբից սկսում ենք կամաց հզորությունից, դանդաղ հզորությունից, աստիճանաբար կշատացնենք։ Ընդամենը 2 րոպե հարելուց քիչ-քիչ ավելացնելու ենք շաքարավազը։ Շաքարավազը 210 գրամ է։ 1 ձվին համապատասխանում է 30 գրամ շաքարավազ։ Բայց դա այդքան էլ կարևոր չէ, եթե մի քիչ քիչ անեք, ոչ մի խնդիր չի լինի։ Ես հիմնականում այդպես եմ անում։ Հիմա սկսում ենք հարել։ Ես իմ հարիչը, քանի որ միջև հատակը չի հարում, ընթացքում պետք է այսպես մի հատ խառնեմ, որպեսզի ձուն լավ հարվի, թե չէ հետո մեկ էլ ես տեսնում հատակին բավական ձու է մնացել։ Այ հիմա արդեն ես աստիճանաբար կավելացնեմ շաքարավազը, աստիճանաբար ասելով ի նկատի ունեմ, հենց միանգամից ենք ավելացնում, բայց ոչ անմիջապես ձվի վրա, աստիճանաբար քիչ-քիչ ծորալով ավելացնում ենք ու հարում ենք։ Սիրելիներս, ես մի հատ եմ խառնում, որովհետև ամեն դեպքում զգուշությունը լավ բան է, քանի որ ձերքի հարիչ չէ, որ ինչպես ուզենք հարենք, որ մասը ուզենք, ցենց լավ խառնենք, դրա համար էլ ես ընթացքում միշտ անջատում եմ, եթե դուք վստահ չեք, որ լավ է հարվում կամ լավ չի հարվում, դուք ինձ որոշեք, արդեն յուրաքանչյուրը գիտի իր հարիչ ինչպես է։ Դեռ շարունակում ենք հարել։ Տեսեք, ինչ կայուն տեսք ունի։ Այ այսպես պետք է լինի։ Խմորը պետք է շատ դանդաղ իջնի, նշանակում է ձուն լավ հարվել է։ Սիրելիներս, եթե դուք ձուն հարեք ու համոզված չլինեք, որ այսպեսի, հիմա ես մի բան եմ ուզում ցույց տամ, դուք նայեք։ Երբ որ այսպես վերցնում ենք մի քիչ, տեսեք, նորից ցույց տամ, երբ որ այսպես գծիկներ ենք անում, պետք է խմորի վրա այ այսպես կայուն մնա։ Տեսեք, տեսքը պետք է մնա, ոչ թե անմիջապես խառնվի խմորին։ Նշանակում է, արդեն ձուն լավ բավականին հարված է։ Սիրելիներս, հիմա մեկ թեյի գդալ խրեցուցիչը խառնում ենք ալյուրին։ Ալյուրը նույնպես 210 գրամ է։ Լավ խառնում ենք, որպեսզի հավասարաչափ լինի, առանց խրեցուցիչ էլ կարող եք պատրաստել, ոչ մի խնդիր չկա։ Պարզապես խրեցուցիչը ավելի գեղեցիկ ու ավելի փխրուն տեսք է տալու, ու ավելի լավ կբարձրանա, խորհուրդ եմ տալիս, դուք էլ պատրաստեք ու պարտադիր, բաժին-բաժին ենք ավելացնելու, մաղի միջոցով ենք անցկացնելու, և խորհուրդ եմ տալիս, օգտվեք այսպիսի խառնիչներից, ձեռքի խառնիչներից, հարիչներից, ոչ թե սովորական գդալներից։ Սա նույնպես բավականին օգնում է ալյուրը լավ խառնվի։
հիշեք, ալյուրը խառնելուց, հիմա ասեմ, որպեսզի ես հանգիստ իմ գործանեմ, ալյուրը խառնելուց մի անգամից մի խառնեք, մենք ուղղությամբ ենք խառնում, զգուշությամբ, բայց կայուն ձևով, որպեսզի համոզված լինենք, որ ալյուրը լավ խառնվել է, եթե ալյուրը լավ չխառնվի, ուրեմն լավ չի ստացելու, այստեղ էլ եմ մեկ բան ցույց տալիս, հիմա տեսեք ալյուրը, ես կմաղեմ, տեսեք ալյուրը մնում է երեսին, եթե անմիջապես չի ընգնում խմորի մեջ, փոսիկ չի առաջանում ընգնում, նշանակում է շատ հաջողված ձու ենք հարել։ Հիմա այսպես զգուշությամ գեղեցիկ պետք է խառնենք ու այսպես շարունակ մինչև վերջ, հիմա նորից ցույց կտամ, ես այսպես գթալ գթալ, հիմա արդեն երկու գթալ կանեմ իհարկե, մաս-մաս գեղեցիկ մինչև ավարտենք։ Տեսեք, ես արդեն մինչև վերջ ալյուրը վերջացրել եմ, խմորս դեռ չի ջրիկացել, փարկաստու նշանակում է հաջողված խմոր ենք արել։ Սիրելիներս, երբ որ ալյուրը արդեն վերջացնում ենք, վերջին մասն ենք ավելացնում, մեր խմորը չի ջրիկանում, նշանակում է հաջողված խմոր ունենք, այսինքն ձուն լավ ենք արել, իսկ եթե ջրիկանա, նշանակում է ձուն բավականին չենք արել, տեսեք ինչ լավ խմոր է։ Դեռ ես շարունակում եմ մի թեթև, պետք է նախ արագանել աշխատանքը, որովհետև խմորը չի սիրում սպասել, այսպիսի խմորը պետք է շուտ անենք, որովհետև շատ շուտ կարող է նստել, ուղղակի համոզվում ենք, որ ալյուրը լավ ստացվել է ու վերջ։ Խմորս պատրաստել, սիրելիներս, ջերոցը պետք է նախապես տաքացված լինի, ձեզ խորհուրդ եմ տալիս աչքաթող մի արեք նման բաները, 160 աստիճանում ենք պատրաստելու, մոտավորապես 40-ից 45 րոպե, իհարկե կախված է յուրաքանչյուրի ջերոցից, դուք արդեն պետք է կողնորոշվեք, վերև ներքևը միացված առանց օդափոխիչի, եթե հնարավորություն եք անջատել օդափոխիչը, անջատեք, որպեսզի ավելի լավ ստացվի, տապակի չափը 26 սանտիմետր է, այս խմորի չափով կարելի է պատրաստել 26-ից 28 սանտիմետր բարձրություն ունեցող, տրամագիծ ունեցող տարաների մեջ, պարզապես իմ խմորի այս տարայի բարձրությունը այդքան էլ բարձր չէ, ես հույս ունեմ, որ լավ կստացվի, հերջ ինչ ասելու էր, արդեն ասեցի, հիմա ավելացնում եմ, ես այդպես էլ գիտեի, ես գուցե բոլորը չավելացնեմ այստեղ, երևի չգիտեմ, մի քիչ պահեմ, որովհետև վախենում եմ, որ տարայից գա ու բարձրանա թափվի, ես նման բաներից միշտ վախենում եմ, արդեն նորից պատրաստել եմ, մեկ անգամ պատահել է ու հիմա վախենում եմ, որ կրկնվի, որովհետև մի քիչ դեռ կա խմորից, ամեն դեպքում ես խմորից մի քիչ պահեցի, որովհետև վախենում եմ, որ արածս աշխատանքը կպչանա, հիմա ավելորդ այսպես ասած օդը պղպջակները հանելու համար պետք է մի փոքրիկ փայտիկով, այ այսպես պտտելով ուղակի մինչև վերջ գնանք, սիրելիներս, սա էլ է կարևոր պայման, ուշադրություն դարձրեք, մի հատ այ այսպես վերև ու ներքև ենք անում և ուղարկում ենք ջերոց, վերջ, 160 աստիճան, վերև ներքևը միացված, առանց օդափոխիչի 45-50 րոպե, չենք մոռանում ընթացքում երբեք չբացել, առաջին անգամ կարելի է բացել 30 րոպեից հետո, բայց ելի խորհուրդ չեմ տալիս, որպեսզի իմանանք պատրաստ է թե ոչ, մեջը եփած է թե ոչ, փայտիկի օգնությամբ կամ դանակի օգնությամբ պետք է նայենք, դե ինչ կհանդիպենք արդեն երբ պատրաստ լինի։ Ուշությամ սիրելիներս հանում ենք թավան, տեսեք այնքան պապուկ է ստացել, ես վախենում եմ նույնիսկ ձերկ տամ, որովհետև ահավոր ձևով պապուկ է ստացել, դա խմորից է, որ այդպես է լինում, հիմա պետք է պահենք սարչի, շրջում ենք, դա էլ շատ կարևոր պայմանը շրջելը, որպեսի ինքը խմորը հավասարի, բիսկիտը հավասարի, ես հիմա զգուշությամ կհանեմ սուղթը, հիմա երևի դուք ինձ կհարցնեք, բա են մի քանի գթալ խմոր ենք մնաց, բա ինքն փոխուկ ես որով եմ փոխում, չպչացնեմ, ուր մնաց, հիմա ցույց տամ, շատ փոքրիկ
տարայիններ թխեցի, սայլ եմ թխեր, հիմա սայլ է սարում, սիրելներս ինչ պետք է անենք, նախ բիսկվիտը թողնում ենք, որպիսի լավ սարի, կտրելու համար, օգտագործելու համար, թողիք սարի, խորհուրդ եմ տալիս նույնիսկ 7-8 ժամ սառնարանում պահեք, որպիսի գեղեցիկ, փափուկ բիսկվիտը ուղիղ կտրվի, դե ինչ, կարծես թե սպունգ լինի, շատ փափուկ, լավ բիսկվիտ է ստացվել, ես ինքս գոհ եմ արդյունքից, դուք էլ այսպես պատրաստեք, սիրելներս, բայց ինպես տարան փոքր չվերցնեք, որ ավելի շուտ ոչ թե փոքր չվերցնեք, այլ որպեսզի բարձրություն ունենա, այսպես փոքրիկ չարազնացնենք մի բիսկվիտը, կողք դնենք, ոչինչ, բան չկա, սիրելներս, շնորհակալ եմ, որ դիտեցիք, ովքեր պատրաստեն, ինչպես միշտ, Instagram-ով, Telegram-ով, կամ TikTok-ով, կամ էլ Facebook-ով նկարներ ուղարկեք և ես տեսնեմ, ինչպես է ստացել ձեր մոտ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, իսկ ես ձեզ հաջողություն կասեմ։ Երբ որ արդեն կտրեմ, ես տեսանյութի մեջ նաև կտրած կադրերը ձեզ ցույց կտամ։